Քաղաքագետը կարծում է, որ ընտրական օրենսգրքի փոփոխությունների քննարկումները եզրափակիչ փուլում են, կողմերը ներկայացրել են դիրքորոշումներն ու որոշ հարցերում հայտարարի եկել։ Անցողի շեմը իջնելուն կողմ են բոլորը, այս պահին քննարկում է բաց և փակ ընտրացուցակների հարցը։ Այն կուսակցությունները, որը միշտ կողմ են եղել մեծամասնականի կամ այսպես կոչված այսօր արդեն ռեյտինգայինի, հասկանում են, որ դա բացառվում է, դա չի մնալու, հիմա փորձում են պայքարեն գոնե բաց ցուցակների համար։ Անցողի շեմը իջեցնելն ու խորհրդարանում կուսակցությունների և դաշինքների բազմազանությունն ապահովելը փորձագետի համոզմամբ իշխանությանը ձեռնտու է, որովհետև կնվազի իշխանափոխության վտանգը։ Իրավաբանի կարծիքով նվազագույն շեմը հաղթահարած ուժերն այդքան էլ համակարծիք չեն լինի և դժվար թե միավորվեն, ավելի շուտ շատերը կձգտեն կոալիցիա կազմել մեծամասնության հետ։ Ենթադրենք միգուշ հավաքում ասենք 40-ից 50% ու մնացած բոլորը հավաքել են 4%-ներ։ Շատ ավելի հեշտ է, որ այս 40%-ի հետ կոալիցիա կազմեն եւս 3-4%, քան մնացած բոլոր 10-ականի հայ 4%-ները իրար հետ կոալիցիա կազմեն, որովհետեւ իրար հակասությունները շատ ավելի մեծ ալինելու։ Ժամանակավոր կառավարության գործունեության մասին քաղաքագետը երկու կարծիք ունի. գործադիրը տարված է հակակոռուպցիոն և նախընտրական գործերով։ Մինչդեռ կարևոր է նաև տնտեսական կոնցեպտ ձևավորելն ու ներկայացնելը։ Նույն ժամանակ քաղաքագետը դրա բացակայությունը պայմանավորում է կառավարության ժամանակավոր լինելով։ Ենթադրվում է, որ ընտրությունից հետո ձևավորվելի կառավարությունը կներկայացնի իր ծրագիրը։ Տնտեսական զարգացման տեսլական չկա, տնտեսական բլոկի աշխատանքը այս կառավարության առայժմ չի երևում, ինչը իմ համար ևս օբյեկտիվ է, որովհետև կառավարությունը ժամանակավոր է, բոլորը հասկանում են, որ պետք է հիմա պահպանել տարբեր գործողություններով վարկանիշ, նոր հետո ընտրություններից հետո ձևավորել այն տնտեսական բլոկը, որը կսկսի իր աշխատանքը ապագայի համար։ Տնտեսական ծրագիրը կարևոր է նաև ներդրողներ բերելու և ներքին ներդրումներն ավելացնելու համար։ Բանախոսները պնդում են, որ արտասահմանի գործարարները Հայաստան կգան և ներդրում կանեն, երբ տեսնեն, որ Հայաստանի մեծահարուստները բիզնես են ստեղծել, աշխատատեղ հիմնել և ոչ թե փողը դուրս տարել։ Բիզնեսմենը, ցանկացած օտարերկրյա ներդրող, համամիտ է մեզ հարցով, առաջին հարցը, որը քննարկում է, դա գլոբալ, այսպես կոչված ինվեստիցիայի վերադարձ, այսինքն փողի աշխատելու ոլորտն է, կապ չունի տարբեր ոլորտներում, կլինի հանքարդյունաբերություն, կլինի առևտուր, կլինի ներկերում, կլինի արտահանում, ինչ որ կլինի, եւ երկրորդ անվտանգությունը։ Եվ գլխավորը բանախոսները համարում են, որ այն ինչ տեղի է ունեցել ապրիլ-մայիս ամիսներին Հայաստանում, հեղափոխություն անվանել չի կարելի, քանի դեռ մենթալիտետը նույնն է, մտածողությունն էլ չի փոխվել։ Դավիթ Դավթյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։